Ղեկավարությունը, կառավարությունը մեր մենք գիտենք շատ գործերով է զբաղված, գլուխները շատ խառն է, ու ես շատ ուրախ եմ, որ ժողովուրդը այն մասը, որը ղեկավարությունը չի հասցնում, թե չի կարողանում անել, որ ժողովուրդը ու քո նման մարդը անում է։ Շատ, սենց ասեմ, շատ դուխով ակցիա էր, ես որ ինքս անեի, երևի պաստառը չէի փոքի, բայց միած կսիրունացնեի այդ պաստառը, կարում եմ լավ նկարեմ, էլի։ Այնտեղ Վինի Պուխ, Պանկը նկարեի, բանի երևակայության մի հատ ավելի շատ հարցա, բայց քո ակցիան էլ իհարկե այնպիսի ակցիան էր, որ բոլորը իմացան ու հասկանում ես արդեն, եթե Հոլանդիայում, Հոլանդիայից, Ֆրանսիայից մարդիկ ինձ հարցնում են, Ամերիկայից, Դիանայից տեղյակ ես, ուրեմն քո ակցիան հասել է միջև, որ ասում եմ միջև Մոզամբիկ արդեն։ Ուրեմն հետևողական կլինի, եթե բոլոր ժողովրդին Հայաստանում, բոլոր մարզերում, բոլոր քաղաքներում, ժողովուրդ ջան, եղեք պահանջատեր, փառք Աստծո, թարգեք առաջինը ինքներդ ձեզ, մի թողեք ձեր ինքնասիրությունը, տեղից է սկսում, այո, բայց փառք Աստծո, մենք ունենք հիմա մեր ժողովրդի համար ծառայող մարդ, որը շատ լավ ծառայում է, դա Նիկոլ Փաշինյանն է։ Նիկոլ Փաշինյանը երբ եկավ, բոլորից դուխ տվեց, բոլորից անխտիր են, հներին էլ, հները, որ վախենում էին ձեն անային, հները հիմա ավելի շատ են այն վախվանից ձեն անում, բայց մենք էլ ենք, որ ասում է, հասկանում ենք, հոգևոր, մտավոր, բացվել ենք, նենց որ ժողովրդին խապել կամ ժողովրդի դեմ աշխատել, դա չեն թույլատրել, ու ես բոլորին հորդորում եմ, որ մի բռունց լինենք ու աշխատենք այդ ուղղության վրա։ Սա Դիանայի ակցիայից, եթե Դիանան ինչ-որ շատ ավելի բան կա, որ ավելացնի, որովհետև սա Դիանայի լայֆն է, ինչ-որ ես եմ հիմա մի փոքր բառում, բայց ավելի ճիշտ կլներ, որ դու բարեիր։ Մի բոլորի կողմից սիրված ես, Էդվին ջան։ Դիանա ջան, դա այդպես չի, բոլորի կողմից սիրված չեմ, որովհետև բոլորի կողմից սիրված մարդը նա այն մարդն է, որ ոչինչ չասող բաներ ասում։ Ես սիրված եմ կարող է ժողովրդի կողմից, բայց հավատա հները ինչ չեն սիրում, Հոլանդիայում էլ ատես, դաշնակները, բաները, ես դաշնակներ կամ, որ գլխավոր իրանց այդ կազմակերպիչներից, որ խմբեր կա, որ ես ենտեղ եմ, նրանք թող դու դուրս են եկի այդ խմբից, որովհետև հասկանում են, երբ ես ենտեղ եմ, իրենք ընդեղ անելու բան չունեն, ու այդ մարդիկ ինչ չեն սիրում։ Դու դե բնական է, ես ամեն ինչ ասելուց անելուց մտածելով եմ անում, այսինքն ես սպասում էի, որ սա էլ կլինի, բայց ես միշտ ասել եմ, ես իմ ժողովրդի կողքին եմ, ժողովրդս թոփալա, քյաչալա, չի ասեն թուլա, ուժեղա, ես իմ ժողովրդի կողքին եմ, այդպես միշտ մտածել եմ, այդպես էլ միշտ կմտածեմ, դա է ճիշտը, ու ոչ միայն իմ կյանքի փորձով, ես տունել են ինձ ասա, իմ պապիկն էլ ատենց սովորացրել, որ չի կարելի ժողովրդի դիմաց դուրս գալ, չի կարելի ասենք այդ բաները, որ ես մեկ-մեկ ասում եմ, որ ասում եմ չի կարելի հոգևորականը, չի կարող բիզնեսմեն լինի, կարող է տերտեր լինի, բայց չի կարող հոգևորական լինի, այդ իմ ասածները չի, դա իմ պապիկից եմ ես լսել, իսկ նա լսել է իր հորից, ու ես այդ հարցի շուրջ մտածել եմ, մենք իսկապես մենք տարիների ընթացքում է, որ ասում դարի ընթացքում ենք հասկացել, որ այդպես է, դա մի կյանք չի, հասկանում ես, ու ես ժողովրդին իսկապես սիրում եմ, Դիանա ջան, ես իմ հայ ժողովրդին շատ եմ սիրում, իմ հայ ժողովրդի այն առյուծ տեսակին, որ ասում պաշտում եմ, իսկապես դա գենետիկայի հարց է, էլի ասենք, իսկական հայի բանը երևում է, ու ես ուրախ եմ, որ քո նման ընկեր ունեմ, ու մենք ունենք, ասենք, մարդիկ, որոնք Հայաստանում ցանկացած քաղաք մտնես, ցանկացած գյուղ, ցանկացած մարզ, կան առյուս տեսակներ, ուժեղ տեսակներ, ֆելացի տեսակներ, այ հենց դա է, որ ինձ երբ շատ են ինձ ասում, ինչի՞ չես գալիս Հայաստան, ստեղ շատ բաներ կանես, ես միշտ ասում եմ, որ Հայաստանում ինձանից ֆելացիներն էլ կան, դուխովներն էլ կան, ուժեղներն էլ կան, եթե զգամ, որ Հայաստանում այստեղից ավելի օգտակար կլինեմ, այո կգամ, բայց ես տեսնում եմ պոտենցիալ, շատերը կան Հայաստանում, որ ուժեղ եւ լավ ու իսկապես ներսից լավ մարդիկ են։ Դիանա ջան, այս պաստառի հարցը հասկացանք, ժողովուրդը որ նայում են, հույսով եմ հիմա էլ այդպես հարցեր չունեն, թե ինչ եղավ, ոնց եղավ, տեսնում եք ժողովուրդ ջան, Դիանան լավ է, առողջ է, ամեն ինչ նորմալ է,
դուխնել կրկնապատիկ որ ասում աուրեցոր շատանում է Էմոցիաներով լի երեք իսկապես էմոցիաներով լի օրեր ճիշտ է մեծ մեքենայի հարցը չէինք կարողանում լուծեինք Էդվին ջան պատրիարքը քանի տեղ կզանգեմ քանի տեղ կխնդրեմ որ այդ կոնե մի հատ վիշկա տրամադրեն Այդ բարձր մեքենաներից է եղել բարձրացել ես։ Բալավ այդ մասն էլ պատմի, բայց մանրամասն է կարևոր, չես պատմում։ Մեքենան մի կերպ էի, մի կերպ ճարեցի, տենց եկա, բարձրացա, ես իմ անելիքը արեցի, ոնց որ որ ժողովրդին խոստացել էի, վիդեոներն էլ ունեմ, բայց էլ առայժմ չեմ տեղադրել, մի քիչ ավելի կոշտ վիդեոներ կուպիտ։ Մի խոսքով, այսօր էլ սպասենք այսօրվանին էլ, Էդվին ջան, իդեր մի քանի տեղ էլ կա, ես ուղղակի չէի նկատել, այսօր իմ տուղարկեցին նկարները, այդ տեղից էլ պետք է անպայման հեռացի կամ դու լավ տարբերակ ասեցիր, գուցե նաև ներկով ուղղակի այս անգամ կներկենք, այնքան որ իրա դեմքը չերևա։ Դիանա ջան, տես ես չեմ ասում Սարան, արա, ուղղակի իմ կարծիքով, իմ պատկերացումով, Քոչարյանը տենց փոքրիկ բեղիկով ստեղ ու մի երկու հատ ականջողով բանով ավելի սիրուն կերև այդ պաստառի վրա, հասկանում ես ինչ եմ ասում։ Իսկ ես ասում եմ, որ պետք է իրան կարմիրով, ուղղակի վրեն խաչ քաշել ու գնել դավաճան, որովհետև ինքն է եղել այս 30 տարիների մեր միակ ու, չգիտեմ, դավաճանը, իրանի տենքում դավաճան չկա, դրա համար ամենաճիշտը իրա վրա խաչ քաշել։ Դե եթե այդպես ես կարծում, ուրեմն այդպես էլ կա։ Ես ուղղակի ավելի շատ ես եվրոպական այդ արվեստի բանով էլի ասեցի տենց, բայց այդ խաչքաշը։ Այստեղ լավ միտք տվեցին մեր ընկերներից մեկը, գրել է գրեք վերևը պրիվետ ռոք։ Հա։ Ատամբերակական։ Արցայի տարբեր տեսակներ կա, Դիանա ջան, ես չգիտեմ դու տեղյակ ես թե չէ, բայց ես Եմ ասում ակցիայի գիժ եմ, ես Հոլանդիայում, Եվրոպայում շատ եմ կազմակերպել այդպիսի ակցիաներ, աշխատավորների միության կողմնակից եմ, այսինքն աշխատողներին եմ օգնում, աշխատատերերի դիմաց նրանք, ովքեր որ ազնիվ չեն, եւ ակցիաներ շատ են կարել, ակցիայի տարբեր տեսակներ, այն ամենամեղ ակցիայից միջև այնպիսի ակցիաներ, որ եմ ասում կեսը կասկածում էին անենք, թե չանենք, շատ բիրդ, բայց Ես մեծ սիրահար եմ, նրանց որ ես որ ակցիաները տեսնում եմ Հայաստան, շատ ուժեղ հետևում եմ։ Տես, օրինակ մի հատ մարդ կա, չէ՞, Գասպարի անունով կճանաչես, որ այդ մարդը կանգնում է, հետո որ ուզում եմ տանեմ պարկով, բայց չի շարժվում։ Այն մեծ սիրահար եմ այդ մարդու ակցիաները, որտեղ աշխարհով մեկ այդ մարդը հայտնի է, որովհետև յուրահատուկ ձևի ակցիաներ անում։ Ակցիայի կարևորությունը սրանում է, Դիանա ջան, որ յուրահատուկ լինի։ Եվ յուրահատուկ է լինում մարդիկ տեսնում են, տարածում են, ասենք, այդ ուժը դրա մեջ։ Բայց ես վստահ եմ, դուք շատ յուրահատուկ պրիվետ ռոբական մի հատ ակցիա կանեք ու կմտածեք դուք դա էլ կանեք, շատ հետաքրքիր է, ես կհետևեմ դրան։ Ոգի համար հետաքրքիր էր էլի այդ պրոցեսն էլ, որ այդ մեքենան եկա, բարձրացար, բարձր էր, չէ՞, 5-6 մետր։ Եվ մոտ 3-ից 4-ը քիչ եմ ասում, երևի մոտ 4-5 մետր։ Բարձրացել եմ վերև, ես կեզ անգամ պետ վիդեոն կուղարկեմ, իրոք շատ հետաքրքիր էր։ Լավ, Դիանա ջան, այդ ակցիաների առումով հլը կապի մեջ կլնենք ու կխոսանք, կիմանանք ինչ է սանում։ Այդ ինձ միակ բանել էի ուզում ասեի, ճիշտ ասած էֆիրի ժամանակ, ուրեմն այսօր ինձ իմ ընկերներից շատերը զանգահարեցին, ասեցին ու ապացույցներով, որ Ծառուկյանը Աբովյան քաղաքում 6-րդ միկրոյում հատկապես, դե Աբովյան կոտայքի մարդիկները անգիր կիմանան 6-րդ միկրոն, որ նա 8-րդ միկրոն, որ նա ես տենց ասեմ, հա, 6-րդ միկրոյում կոնկրետ անձնագիր են հավաքում ու տանում են մարդկանց տիպողաբար, գրանցում են բարգավաճ կուսակցության անդամա գրությանը։ Ու հիմա ճիշտ ասած ուզում եմ մեկ մտածում եմ, որ իսկապես ոչ մի արդյունքի չեն հասնի, միայն անձնագիր վերցնել եւ գրանցել չես կարա ժողովրդին, էլի այդ ամբողջ տարիներում էլ եղել է այդ անձնագիր վերցնել, գրանցել եւ այլն, բայց մարդիկ գնացել են, ընտրել են նրան ու ուզում են։ Բայց ամեն դեպքում Դիանա ջան, տես
ընտրությունների առումով այո, դա որ կարող է ինչ-որ մեկը բարգավաճի անդամ լինի, բայց գնաց զենտա ասենք դաշնակներին կամ Քոչանային կամ Նիկոլին, հարցը դրանում չի։ Դա ճիշտ է ասում, այո, ընտրություններին սա դեր չի խաղա, բայց մենք պետք է հասկանանք, եթե ինչ-որ քաղաքական կազմակերպություն կա, քաղաքական գործիչ կա, ասենք ասեմ, Գագոյի առումով, որ ունի, ասենք, օրինակ 20,000, 30,000 հետևորդ, անդամ, դա ավելին է քան ընտրող, այդ մարդը ավտոմատ ձևով, թեկուզ համաշխարհային օրենքով, համաշխարհային այդ մասշտաբի պաշտպանություն է ստանում։ Ես այս նորությունը իմ համար իսկապես նորություն է, որ ասում ես, բայց ես հասկանում եմ նրանք ինչ են դա անում, որովհետև այս քայլով նրանք կարևորացնում են Ծառուկյան Գագոյին։ Հասկանում ես, ու այսպիսի բաները թեկուզ զորով մեկին տանես, իր կանքի կամքին դիմաց կամ փողով ասես, արի ես պարտիայի անդամ եղի, դա չի կարելի, ու դրա դեմն էլ պետք է առնեցվի։ Մենք երեք իմ լայֆում ես ասացի, ես 2017-18 թվից հետո շատերը հասկացան, որ եղանակ է փոխվել։ Ամեն ասում եմ, վերջացավ թալանը, ինչ եղավ, լավ, եղավ, չեղավ, անցավ նոր կյանք։ Բայց ոմանք դա չհասկացան։ Նույն տեմպերով, նույն ձևերով առաջ են տանում։ Գագիկ Ծառուկյանը, որը ավելի շատ հայտնի է որպես Դոդի Գագո միջավայրում եւ մեր մոտ էլ միջավայրում, որը ապացուցեց նաեւ լինել իր այդ հարսանիքով, նույն այդ կամ բաներով է շարժվում, նույն այդ հների ժամանակներով եւ բանով, ու դրա դեմը առնելակ պետք, ու դրա համար ես ինքս էլ հորդորում եմ բոլոր նրանց, ով որ տենց առաջարկա ստացել, ում պասպորտը ձեռից առել են, իր կամքի դեմ